Երեք Հունաստանի մայրաքաղաքում ոստիկանների ու ցուցարարների միջև տեղի են ունեցել լուրջ բախումներ, ցույցին մասնակցել է ավելի քան 20,000 մարդ։ Կան վիրավորներ, նրանցից մեկի վիճակը բժիշկների գնահատմամբ ծանր է։ Հաղորդվում է, որ տուժել է ավելի քան 20 մարդ, այդ թվում 2 ոստիկան։ Մարդիկ ցույցի էին դուրս եկել Աթենքի փողոցներ իրենց դժգոհությունն արտահայտելու իշխանությունների վարած տնտեսական քաղաքականության վերաբերյալ։ Ակցիայի մասնակիցները քարեր են ետել իրավապահների ուղղությամբ, վերջիններն էլ արցունքաբեր գազ են կիրառել։ Ցույցն անցկացվել է Հունաստանում նախորդին հայտարարված համազգային 24 ժամյա գործադուլին զուգահեռ։ Հակառակ Եվրամիության կողմից հատկացրած օգնությունն երկրում ֆինանսական իրադրությունը դեռևս խիստ ծանր է։